24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօրին հյուրն է լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Բարև ձեզ Տիկին Ալեքսանյան, շնորհակալ եմ այսօր ընկալվելու համար։ Խոսենք վերջերս տեղի ունեցած զինծառայողի հերթական մահվան դեպքի մասին, խաղաղ պայմաններում է տեղի ունեցել 2026 թվականի փաստորեն գրանցված 8-րդ մահվան դեպքն է, ինչ բացատրություն ունեք այս ամեն ինչի, որովհետև մի քանի օր է ինչ քննարկվում է այս ծանր դեպքը, նշենք, որ զինծառայողի մահվան դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ զինծառայողի անզգուշությամբ ինքնասպանության հասցնելու հոդվածով, ըստ քննչական կոմիտեի հաղորդագրության վարույթի շրջանակում ձերբակալվել են վերջինիս համածառայակից կրտսեր սերժանտը եւ շարքային զինծառայողը, ում նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց է կիրառվել։ Ես այսպիսի խայտառակ դեպք պահվածք պաշտպանության նախարարի կողմից չեմ հիշում, նախարարության կողմից ընդհանրապես, երբ որ երրորդ օրը ոչ մի խոսք չի ասում իր կողմից զորակոչված բանակում ծառայող զինվորի մասին։ Եվ չէր ասում նաև քննչական կոմիտեն մեկ օր անց մի խղճուկ հաղորդագրություն է տարածում, ոչինչ չասող, որ նախաձեռնել է քրեական վարույթ, բայց չի գրած ինչ հոդվածով, եւ չկա զինվորի անունը, հետո այդ առաջին տարին են ավելացնում հաղորդագրությունից ավելի ուշ, եւ ոչ մի ցավակցություն ընտանիքի անդամներին։ Այսպիսի արտառոց իդեպ, ուրեմն նախկինում գրում էին, որ դա պաշտպանության նախարարությունը տարածում էր, եւ հաղորդագրության մեջ միշտ մարդկային բան ընդունում։ Այն դեպքում, որ իրանք են պատասխանատու զինվորի կյանքի համար։ Հիմա ինչ է անում, կարող է դեպրեսիայի մեջ է նախարարը, որ այսպես էլ չի հայտնվում, որևէ խոսք չի ասում, այդ գերատեսչությունը որևէ բան չի ասում։ Քո զորամասում ա եղել դեպքը, ով պետք է խոսի, արմլուրը, նրանք ինֆորմացիան տալիս են որևէ լրատվամիջոցի, ինձ համար միևնույնն է արմլուրն է, թե մեկ ուրիշն է, որը նախապատրաստում են ինքնասպանության վարկածին։ Առաջի օրը արմլուրն է ասում, որ ինքնասպանության են հասցրել ծեծել են։ Երկրորդ օրը էլի արմլուրը ասում է, որ ձերբակալվել են, կալանավորել են, ոչ մի խոսք չի ասում քննչական կոմիտեն։ Սա խայտառակություն է, այսինքն այս կառույցները գոյություն չունեն ինձ համար, հասկանում եք։ Դու ո՞նց կարող է զինվորին որսում եք փողոցներից ստանում եք բանակ։ Այս կիրթ լուսավոր տղան 4-րդ կուրսից հերիք չի դուք հանել եք, տարել եք զինվորական ծառայության, հիմա սպանել եք այդ տղային, կապ չունի ինքնասպան ա եղել, թե սպանել են։ Ամեն դեպքում դրդել են ինքնասպանության, որը եւս հանցանք է։ Եվ մենք դեռ չգիտենք, թե որքանով է դա ինքնասպանություն, որ մենք չգիտենք ինչ հրազենային քանի կրակոց ա եղել, ինչ ա եղել, եւ ամբողջ այս տպավորություններն էր, որ փորձում են կոծկել ինչ որ բաներ կոծկել եւ այդքան հեշտ չէր իրանց այդ ինքնասպանությունը դրա համար նախապատրաստում էին այդ արմլուրի միջոցով։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ իրոք բառեր չկա ասելու։ Ոնց կարող եք դուք sense վարվել այդ ընտանիքի հետ, անարգել այդ ընտանիքին, այդ տղայի հիշատակը, վերաբերմունքը, ես չգիտեմ։ Անարգել ինչ առումով, որ պաշտպանության նախարարությունը այո, որ իրանք չեն հարգում այդ ընտանիքին։ Երբ որ զորակոչում են բանակ, նա տղան 2 տարի կամ ինչքան է 1.5 տարի գտնվում է ամբողջությամբ պետության պատասխանատվության ներքո։ Այդ տղայի կյանքի համար պատասխանատուն պաշտպանության նախարարն ու իր նախարարությունը։ Բայց ոնց կարող ես դու sense անտեսես մարդուն, դու ոչ եղել ես, ոչ կաս, ոչ կլինես, այսինքն սա էսա նշանակում։ Ես տեսա, որ շատ մեծ արձագանք է ստացել եւ ասեմ, որ կիրթ տղաներին բանակում այնքան էլ հեշտ չի։ Ես հանգամանքները չգիտեմ, չենք այցելել այդ ընտանիքին, հույս ունեմ մի օր կհանդիպենք, ամեն ինչ կպատմեն մեզ։ Բայց նրա դասընկերներն են խոսում, որ նորմալ տղա է եղել, այո, նրա դասախոսները, որ բարդեն թե հոգեկան խնդիրներ է որոշակի ունեցել ու դրա համար ինքնասպանության է գնացել։ Դրա համար չեն կարողացել իրանք մոգոնեն ինչ որ բան, թե չէ դուրս կգային կմեղադրեին, էլի։ Հիշում եք այն Ձնարբուքի դեպքը, որ ոնց էր Փաշինյանը եւ Պապիկյանը մեղադրում ընտանիքին, որ նրանք իբր թե ահաբեկում էին զորամասին,
բան որ դուք քիչ եք թողնում այդ տղայի դին դեռ չեն տվել ծնողներին, բայց ինչ ասես ընտանիքին ասեցին, այսինքն այդ մեղադրանքները։ Իդեպ ասեմ, որ ինքնասպանության հոդվածն էլ ինչ որ առումով մեղադրանք է։ Ես չգիտեմ որքանով է դա ինքնասպանության հասցնել, խիստ կասկածում եմ, որովհետև մենք տարիներ շարունակ ընդհանրապես քննել ենք այդ մասնակցել ենք քննություններին, հատկապես ինքնասպանությունների գործով եւ մեր փաստաբանը ներգրաված ա եղել, մենք միշտ ուժողների ընտանիքին ենք պաշտպանել, որևէ դեպք, որ մենք պաշտպանել ենք, այդ քննությանը մասնակցել ենք, չի եղել ինքնասպանություն իրական։ Դրանք հիմնականում սպանություններ են, որոնք ներկայացնում են որպես ինքնասպանություն։ Անառարկելի ապացույցների դեպքում, ասենք Անդրանիկ Մկրտչյանի գործը օրինակ ունենք, որտեղ արդեն ակնհայտ էր, որ իր զենքից չէր կրակված փորձաքննությամբ եւ այլ, իրենք կասեցրեցին։ Բայց ինքնասպանության որակումը չփոխեցին, իսկ եթե իր զենքից չի, ինչ-որ մեկը իրան կրակել է, ուրիշ մեկը, այնտեղ այլ ապացույցներ էլ կային, էլի։ Եվ հիմա որ դրեցին, որպեսզի չազդի բանակի հեղինակության վրա, ծածկադմփոց անել եղել է, ինչ բացատրություն։ Հիմա ասեմ ձեզ, դա ոնց որ մեղադրանք է ընտանիքին, քո տղան ինքնասպան էր։ Եթե դուք կհիշեք, կարող եք չհիշեք, բայց մի քանի տարի առաջ Գաբրիել Բալայան փոխնախարար կար պաշտպանության նախարարությունում, որը հայտարարեց, որ տանը զենք չունեն, գալիս են ստեղ են ինքնասպան լինում։ Դու պատկերացնում ես վերաբերմունքը զինվորի նկատմամբ, այդ արհամարական իմիջայլոց վերաբերմունքը, այդ ցինիզմը, դա ինչ բան, այսինքն նրանք բոլորը հակված են ինքնասպանության, բայց ձեր կրիմինալ մթնոլորտը, ձեր քրեատին մթնոլորտը Հիմա երկու կալանավորվել է, դուք օրինակ սպասումներ ունեք, որ բացահայտումներ իսկապես լինեն եւ պատիժը կկրեն, որովհետեւ հազարավոր այդպիսի գործեր, հարյուրավոր լավ ասենք գործեր են, որ վարույթ է նախաձեռնվում եւ ինչ է լինում, արդյոք պատասխանատվություն կրում են, թե ոչ մեկը չենք մենք այս պայն թեև չենք աշխատում, բայց մի գործ ունենք զինվորական, Արթուր Գասպարյան, որը դիմելու ենք եվրոպական դատարան, առայժմ այստեղի բաներով է քարշ գալի, 2 կրակոց գլխին ինքնասպանություն։ Պատկերացնում եք, 2 կրակոց, դա անհնար է, չէ՞։ Բայց միևնույն է ինքնասպանությունը չեն փոխում, չեն վերավորակում մեղադրանքը։ Այսինքն ես այնքան բաներ եմ տեսել, եւ այս աղմուկ աղաղակն ոչ մի նշանակություն չունի։ Եվ այս վերաբերմունքը նախարարի, որը պիտի գնար բազելով զորամաս տեսներ ինչա պատահել այնտեղ։ Գիտեք ինչ կարևոր է զորամաս նախարարի մակարդակով այցելությունը, որը ինչ որ մթնոլորտ փոխի, ինչ որ մի հատ ինքը անձամբ համոզվի, եթե շահագրգիռ է այդ տղայի մահվան եւ ցավում է եւ ուզում է որ այլևս չկրկնվեն, բայց մենք անդադ տեսնում ենք այդ ծնողները, որոնք կորցնում են իրենց զավակներն, իրենք են ասում, գոնե սա վերջինը լինի։ Պատկերացնում եք, թե ինչ ահավոր է։ Բացատրությունը միակ որ տալիս են, իրենք ասում են միշտ էլ եղել է, չի կարող բանակում զոհեր չլինել, նախկինում ուղղակի չէին հրապարակում, ենք հրապարակում ենք չի։ Իդեպ ուզում եմ հիմա ես ասել, որ 3 Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը, որը միշտ այդ թվերը հետևում է եւ ներկայացնում է առաջի բանակի սամիակին եւ երկրորդ 30 մահվան դեպքի մասին է հայտարարել, 30 եւ որոնցից պաշտպանության նախարարը 11-ն է համարել զինվորական ծառայության հետ կապված դեպքեր եւ 19-ը համարել է զինվորական ծառայության հետ չկապված դեպքեր։ Չգիտեմ, այսինքն, բայց ես չեմ ուսումնասիրել իրանք հեսա կհրապարակ, բայց դա ինչ։ Բայց դու ես որոշում, չեմ հասկանում, դա քննության առարկա է։ Դա պետք է հասկանալ դու Մենք չգիտենք դու ինչ ես որ դեպքում ես, մենք հրապարակի տեսնենք դու ինչ ես ասում։ Դուք պատկերացնում եք, այսինքն նվազ թվեր ցույց տալու մանիան, այսպես նվազ թվերը նվազ լինեն, բայց պայքարել, որ չնվազեն թվերը, դա չեն անում։ Իսկ այն որ ասում են բոլոր բանակներն էլ լինում է, իմչալոց ես եղել եմ Պենտագոնում, Միացյալ Նահանգներում, ես հարց եմ տվել այնտեղ, կունենում եք դուք խաղաղ պայմաններում զոհեր։ 3 անգամ հարցնում էր այդ գնդապետը, թե ինչ եմ ես ուզում ասեմ դրանով։ Իրանց մոտ
ամերիկյան բանակում ավելի տարածված ինքնասպանություն, իրական ինքնասպանությունները, որի հոգեբաններ են աշխատում, չգիտեմ չէ, բայց այդպիսի դեպքեր չեն լինում, մահվան դեպքեր։ Եվ ես տեսա երեք մեկնել էր ինչ որ գրել, որ բոլոր բանակներում էլ ով է ասել, որ լինում է Իսրայելի բանակում, որը համարվում է աշխարհի լավագույն բանակներից մեկը, ես ուսումնասիրել եմ, կա այդպիսի բան։ Դու գիտեք ոնց են այնտեղ վերաբերվում, երբ որ մի հատ զոհ են ունենում պատերազմից կամ չգիտեմ ինչից, ինչ վերաբերմունք է այդ ընտանիքին, ինչ բան է, ինչ ձևով են դա մատուցում, ոնց են աշխատում իրանց հետ։ Իսկ ստեղ այդ ծնողներին այդպես լքում, թողնում են ու մի հատ պատասխանատվություն չունեն, դա է ինձ ամենաշատը։ Դուք պատասխանատվություն չունեք, ինչեւ մարդիկ, որ պետությանը պարտավորեցնեն, դա ուրեմն պետք է լինի եվրոպական դատարանի միջոցով եւ ունենք այդպիսի գործեր, որով պարտավորեցնում են։ Իսկ այդ գործերի մասով թե ինչ վճիռներ է կայացվում, տեղեկատվություն չի փոխանցվում։ Այդ գործերը որ հարուցվում են, դերպատանությունները լինում։ Դե ասեմ, որ եւ երբ որ չկա պատիժը, արդեն շարունակական է լինում դեպքերը։ Հիմնականում մենք շատ ենք մասնակցել, որ անմեղ մարդկանց էին դատում այդպիսի դեպքեր։ Դատապարտում են նվազ, այսինքն ժամկետներով եւ ես ես ասեմ, որ իրավունքների պաշտպանություն առանց սահմանների Արաքս Մելքոնյանի կազմակերպությունը մոնիտորինգ արի դատարանում եւ հրապարակել են իրանք զինված ուժերում այդ դեպքերի դատական ելքերը եւ տեսել են, որ մեծ մասով գործը այդ մեղադրյալների դատարանը չեն հասնում։ Իրանք հրապարակել են, ես շատ չեմ նայել, ինչ որ որոշ չափով նայեցի ու տեսա, որ էսա այդ եթե իրանք մտածում են, օրինակ փակ համակարգեր է, չէ՞, բանակը բանտերը, բանտերում էլ է, հիմա չեմ հիշում թիվը 7-ից ինքնասպանության դեպք կար արդեն։ Ինչա ասում նախարարը արդարադատության, ինքնասպանության հակված անձինք։ Պատկերացնում ես։ Ինքը արդեն ախտորոշում է ու որոշում է հակված են ինքնասպանության։ Իդեպ ասեմ, որտեղ է լինեն ազատության մեջ, չէ՞։ Ահա, բայց ո՞նց կարելի է այդ ձևի արդարադատություն։ Այսինքն նույնը այստեղ է բանակում։ Մի խայտարակ, իդեպ ասեմ, որ սեպտեմբերի 1-ին մի դեպք եղավ բանտում, մեզ զանգել էր կինը, դատապարտյալը զանգել է, ասել է, որ ես հիմա ակնոջը, որ ինքնասպանություն եմ գործում հիմա, կգործեմ, ասենք։ Ինքը եւ ինքը գնում էր ամուսնուն տեսակցության։ Ասում է, որ գալու եմ չանես եւ զանգահարում է, որ կանխեն։ Մինչեւ գնում է, բայց ինքնասպանելու։ Ինձ այնտեղ ասում են, որ բայց պատճառները չէր ասել։ Ես չէ, պատճառները որոշ չափով ասել են, այո, խնդիրները հենց կապված էր ներսի հետ, բայց այնտեղ ասում են, որ երբ որ կինը զանգել է, մենք չենք հասցրել գնանք կանխենք, չգիտեմ ինչ էլի։ Ուզում եմ ասեմ, բայց հակված չէր, խնդիրներ կան։ Ինչու պետք է բանակում այս երիտասարդը, որը լուսանկարվել է հանրագիտարանների ֆոնին, մենք տեսնում ենք, թե ինչ արժեք էր իր համար այդ ամեն ինչը, այդ սովորելը, այդ գրականությունը եւ այլն։ Ասենք, ինչու պետք է նա ինքնասպանություն գործի, որ նրա դասախոսը եւ այլն խոսում ես լսում էի մի հրաշալի տղա է եղել եւ ձգտումներով ու երազանքներով։ Ինչու պետք է նա, եթե դուք չունեք այդ մթնոլորտը, ել չեմ ասում, որ չեմ բացառում, որ սպանել են։ Կտեսնենք, էլի։ Մենք շատ ենք գործեր վերցնում, բայց հիմա ուղղակի չունենք ֆինանսավորում եւ այսպես այցելենք եւ կպարզենք, տեսնենք թե ամեն դեպքում դատաբժշկական փորձաքննություն։ Այո, ամեն ինչը փորձաքննությունները կպարզվի արդյոք եւ ես կուզենայի, որ այս արձագանքը զուր չանցներ։ Ես տեսա, որ հանրային լայն արձագանք կա եւ պետք է օրինակ նայեք մենք նախկին, որ ասում են սրանք նախկինների բոլոր վատ կողմերը յուրացրել են սրանք եւ հենց այդ կողմերով քննադատել ենք նաեւ նախկիններին բոլոր ժամանակներում, բայց բանակը բաց էր, բանակը թափանցիկ էր եւ դա մեր պայքարի շնորհիվ էր։ Ինչ առումով էր բաց թափանցիկ։ Օրինակ, Սեյրան Օհանյանը ընդունում էր, հիմա այս ծնողները կուզենան տեսնել այս նախարարին ու ասել ինչի եք սպանել իմ տղային, չէ՞։ Բայց ով կլսի իրանց։ Ոչ մեկը մոտիկե չեն թողնում նախարարության շենքին։ Բազմաթիվ ծնողներ են ինձ բողոքել, որ չեն ընդունում իրանց։ Սեյրան Օհանյանը
կարող էր նույն ծնողին 3 անգամ ընդունել։ Դա հատուկ վերաբերմունք կար, գոնե պայքարում էին այդ մահերի դեմ, բայց կար այդ մահերը, ես միշտ քննադատել եմ եւ ովքեր ինձ գիտեն, որ ես նույն Սեյրան Օհանյանին շատ եմ քննադատել, բայց ինքը միշտ ասել է, որ դուք կառուցողական եք այդ հարցերին մոտենում եւ ոչ թե վիրավորվել է, որ ինքը քննադատության թիրախ է, այլ նայելա թե ես ինչ եմ անում իրականում, որ ես ոնց որ Վազգեն Սարգսյանն է ինձ ասել, ասում էր մտածում եի խի այս ինձ էսքան քննադատում, հետո հասկացա, որ բանակի համար է անում, բայց սրանց հետ կապեր չկա, ոչ մի բան, ոչ մի առնչություն, Հիմա վիրավորվում են այդ քննադատություններից, ահա որ, հետո թշնամական վերաբերմունքը, դուք հատուկ եք դա անում, ոչ թե ձեր նպատակը բայց թող հակապաստարկներ բերեն մեր բանակը ասածներին, սևացնելն է, նույնիսկ լրագրողների հանդեպ է արվում։ Գիտեք, Հերմինե ջան, ոչ թե հակապաստարկներ են բերում այն ինչ մենք հրապարակում ենք կամ խոսում ենք, այլ քո դեմ են բերում, ոչ թե այդ փաստերի դեմ, այլ անձնավորում են ինձ կարող են, չնայած չեմ լսել, որ Պապիկյանը ինչ-որ բան, բայց ես գիտեմ հեռվիցերով, թե ինչ թշնամական, շատ ծանր են տանում, որ հիմա դու ասում ես, թե ինչ միջավայր է, ինչ մթնոլորտ է բանակում, շատ լավ գիտեմ, որովհետև էլի հիմա դատարանում մի հատ գործ ունենք, հետևում է մեր փաստաբանը, դատական, մենք տեսնում ենք ինչ ձևով են այդ տղային սպանել, ծառայակիցներ են։ Չեմ կարող ասել, կարող է հրամանատարը կատարի սպանությունը դնեն ծառայակալգիցի վրա, ձևակերպեն ինքնասպանություն եւ մեծ կոռուպցիոն ռիսկեր էլ կա այս ձևակերպումներում, երբ որ ինքնասպանություն են որակում, այսպես մտածելով թե ոնց անեն, միշտ պայմանավորվում են քննչական մարմինը պաշտպանության նախարարության հետ։ Հիմա պատկերացնում եք, չէ՞, քննչական մարմինը Նիկոլ Փաշինյանի բառերով ասենք, շատ ներողություն եմ խնդրում 1000 անգամ, ինչ կզացրած վիճակում է, չէ՞։ Ինչ գործեր է անում, ինչքան անմեղ մարդ է նետում բանտերը, առանց ապացույցների, կամ օրենքից դուրս ինչ հայտարարություններ եւ ինչեր են անում։ Բացահայտորեն, ասենք, դուք պատկերացնում եք հիմա այս զինվորի գործերով, մենք միշտ քննություններից բողոքել ենք եւ ես շատ անգամ միշտ տեղյակ եմ քննություններին, որտեղ մեր գործերը միշտ հետևում ենք եւ մենք նաեւ հետաքննություն ենք անում, հրապարակում ենք մեր կայքում, Ֆորայթսում այդ ընթացքը եւ մեր հետաքննության արդյունքներն էլ ենք զետեղում։ Շատ եմ ցավում ընտանիքին, ընդհանրապես այդ շուտ պետք է ավելի ասեի, խորապես ցավակցում եմ եւ բոլոր այն ծնողներին, որոնք կորցրել են իրենց զավակներին, այսպես կոչված խաղաղ պայմաններում։ Եվ գիտեք 23 թվականին ամբողջ օրը գոռում էին բանը, բարեփոխումներ են անում, ասենց որ կերպափոխում հիմա այլ բառ են գործածում, այո, բանակի կերպափոխում։ Բանակը հա կերպափոխում, հա, հետաքրքիր ով է գործածում։ Դժվար Պապիկյանն է դա։ Փաշինյանն է ասել, կարծեմ թե առաջին անգամ կերպափոխել բառը։ Հա։ Խոսենք նաև ՄԱԿ-ի Իրեն թվում է, որ բառը փոխելուց բանակի վիճակը փոխվում է, էլի։ Շատ լավ գիտի Փաշինյանը բանակում ինչ է կատարվում։ Ես քանի որ աշխատել եմ այն ժամանակ էի բանակը լուսաբանում, այդ պատկերացնում եք 90-ական թվականներից։ Բայց արդյոք ինչ որ բան ազդում է, այստեղ շատ կարևոր է մարդկային կերպարը այս իշխանությունների։ Ինչ է ազդում իրանց վրա, ինչը կարող է ազդել։ Ոնց կարող եմ այս երիտասարդի լուսավոր sense մաքուր աչքերը տեսնես ու կարողանաս գիշերը քնել։ Էլ չեմ ասում իր ծնողին տեսնես ու պաշտպանության նախարարությունը պարտավոր է մատ ինձ շնորհակալություն հայտնի մեր կազմակերպությունը, չգիտեմ, երկարատև շնորհակալություն, որ մենք իրանց գործը մենք ենք արել։ Մենք բոլորին այցելել ենք այդ ծնողներին, ընտանիքներին, աջակցել ենք, սատարել ենք, քննությանը մասնակցել ենք, բայց իրանք շատ դժգոհ են։ Խոսենք նաև վերջերս հրապարակման մասին, ՄԱԿ-ի հետ կապված փորձագետները հրապարակում էին իրականացրել, որը վերաբերում էր սրբազան պայքարին եւ այն որպես ահաբեկչություն չեն որակում դա։ Դուք ավելի մանրամասն ներկայացրեք։ Հա, ավելի մանրամասն, դա ՄԱԿ-ի փորձագիտական խումբն է, որը ՄԱԿ-ի հատուկ զեկուցողի եւ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարի ուշադրության ներքո է գործում
այդ խումբը, որին դիմել են փաստաբանները Սրբազանի գործով, Բագրատ Սրբազանի այս գործով, նրանք փաստորեն պատասխան են ստացել մայիս ամսին եւ ենթադրում են, որ Բագրատ Սրբազանին, որ ազատ արձակեցին, այս ուրեմն զեկույցն է նշանակություն ունեցել, որոնք ընդհանրապես ապշած են այդ ահաբեկչության իհարկե բարձրանդեղ տակտով են նշել, որ ահաբեկչությունը ենթադրում է, ասենք, վիրավորներ, զոհեր կամ ինչ-որ բաներ։ Այսինքն այդ զեկույցն է պատճառ դարձել, որ հիմա նրան ազատ են արձակել։ Այո, փաստաբանը Սողոյան Դաթևիկը այդպիսի կարծիք հայտնեց Ազատություն ռադիոկայանով, որ ենթադրում է, որ մայիսին ստացել են այս զեկույցը, հենց այդ ժամանակ էլ Բագրատ Սրբազանին ազատ են արձակել։ Իսկ մինչև այդ էլ ազատ էին արձակել, հերթով ազատ էին արձակում մնացածներին։ Բայց դուք հիշում եք, չէ՞, որ Նաիրի Հունանյանի հետ էին համեմատում ու այսպես ճճում գոռում, ինչ վայն ասում, որ ՀԿ-ները պետք է հայտարարություն ընդունեն, որ ահաբեկչության նախապատրաստությունը տեղում ուզեցել է հիստերիա, հայտարարություններ, բայց պարզվեց, որ դա ոչ մի կապ չուներ, որ այդ մոնտաժված ամեն ինչին անդրադարձել է այդ ապացույցներին, այդ փորձագիտական հանձնաժողովը, ես ասեմ, որն է նրա զորությունը։ Նա ինքը ուղիղ իրավական ներգործություն չունի որպես այդպիսով եզրակացություն, բայց նա այդ եզրակացությունը շատ կարևոր է միջազգային դատարաններում ունի ուղիղ ազդեցություն, օրինակ Եվրոպական դատարանում, ուրեմն Հաագայի դատարանում կամ ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, այսինքն միջազգային ատյաններում դա շատ մեծ ազդեցություն կարող է ունենալ, ոչ թե կարող է, դա հաստատ է, որ ինքը նշանակություն են տալու, բայց այս իշխանությունները պատասխանել են, որ իրենց ապացույցները, ասենք զորեղ ապացույցներ ունեն, որտեղ ժամկետ էր տրված պատասխանների համար, շատ հանգամանալից են անդրադարձել են բոլոր իրավունքներին, որոնք խախտվել են, հիշում եք, չէ՞, բան Լիդիա Մանթաշյանին, հիշում եք դատախազին, որ sense բաժնի դեմքով գնացել էր ազգային ժողով, բաժնի կեցվածքով, այսպես պնդում էր այդ մեղադրանքը, բայց երբ որ ձայնագրությունները ամբողջական նախաքննությունից հետո հրապարակվեց, ամեն ինչ պարզվեց, ոչ մի ուրիշ կարծիք չհայտնեց դատախազը, ինքը երևի մինչև հիմա մնում է իր կարծիքին, էլի։ Բայց ամեն դեպքում փաստորեն մոտ կես տարի նա կալանավորված մնաց։ Եթե չեմ սխալվում։ Ավելի շատ։ Ավելի շատ։ Այո, ավելի շատ։ Կարծեմ մոտ 1 տարի համարյա։ Ես հիմա չեմ հիշում, իդեպ ասեմ, որ այդ ՄԱԿ-ի այդ փորձագիտական զեկույցում կա նաև հավաքների ժամանակ վիրավորների մասին եւ այդ հավաքների մասին, հիշում եք, որ այնտեղից էլ ազգային ժողովից Նիկոլը խրախուսում էր ոստիկանությանը եւ այլն, որ բռնություններ տեղի չունենան, երբ որ այնտեղ մարդկանց Հունիսի 11-ի 12-ի իդեպ ասեմ, որ ես այդ գործի այդ ահաբեկչության նախապատրաստությունից, երբ որ իրանք հայտարարեցին եւ ամբողջ իրանց այդ կամպանիայով գոռում ճճում էին, ես գրառումներ եմ արել, նայել եմ ու տեսել եմ ինչ դիպուկ գրառումներ եմ արել, որ ահաբեկչությունը մեզ հետ է տեղի ունենում։ Ոչ թե այս ակնհայտ երևում էր, որ կեղծ է, բայց ասում ես լավ, սպասես, տեսնես, կարող եմ այդ ապացույց հանեն, էլի։ Օրինակ, գիտեք, Հերմինե, ես հիմա մտածում եմ, որ այդ կաշառքի, ընտրակաշառքի այդ թեման, որը եւս գնում էր տենց նույն ոճով, ոնց որ է Սրբազան պայքարի այդ ընտրակաշար գոռոտ ճճոցներով, կարծում եմ, որ դատարաններում էլի լրիվ տապալվելու է, ու մենք չենք տեսնելու, հիմա արդեն մոտ 40 թե 50 գործ են ուղարկել դատարան, բայց դեռ չկա որևէ դատական ակտ, որ մենք, բայց իրանք դուք տեսնում եք ինչ է։ Իդեպ ասեմ, որ ես ներկայացնում եմ, որ նաև մարդիկ, ովքեր ընտրել են ուժեղ Հայաստանի, մեծ մասը գումարի դիմաց են ընտրել։ Փաշինյանը այդպես է։ Հա, Փաշինյանը այդպես է ասում։ Ինքը տենց է մտածում իրոք։ Իսկապես ոչ թե որ մենք անդիմության ընտրողներն, այլ ընդհանրապես ամեն ինչ ինքը մտածում է փողի հետ է կապ։ Ինքը լուրջ տենց է մտածում, էլի, որ փող առանց փողի չի լինի։ Պատկերացնում եք, մի գրամ ազատություն պետք է ունենաս, չէ՞, որ մտածես տենց չունի այդ ազատությունը, այն որ ասում էր Գագիկ Ծառուկյանը քսակով են արդարացրել, չէ՞, դատավորին էլ է ասում, որ դու կաշառակեր ես, բան եւ ինքն է սցենարիստը, իմ կարծիքով, այդ դեպքերի, օրինակ Սրբազան պայքարի
Հոդվածների առումով։ Չէ, որ հարուցվում են այդ գործերը։ Հա, հոդվածները որ դրվում Այսինքն այդ որ այդպեսի տարողունակ լինի, որ այդպիսի դերակատարներ լինեն, չեմ կարծում որևէ մեկի սցենարը կանցներ այդտեղ, գլխավոր սցենարիստը կարծում եմ Նիկոլ Փաշինյան։ Բայց հիմա շարունակվում են կալանավորումները, քրեական գործերը, Գագիկ Ծառուկյանի դեպքն է, իրենից առաջ Ավետիք Չալաբյան, Արեգնաս Մանուկյան։ Ավետիք Չալաբյանին իդեպ մի անգամ իրենք դա կալանավորել էին, տարել էին Չակերտներով հեղինակավոր դատավորներ դատում, Մնացական Մարտիրոսյանը, որին Նիկոլ Փաշինյանը ուզում էր դարձնել հակակոռուպցիոն դատարանի նախագահ, բայց քան աղմուկ եղավ, ոչ անցկացրեցին։ Հիմա իր դատավորների միջև գտավ, որոնք անում են այդ գործը այսպես հավատարմորեն։ Չալաբյանի գործը ես ծանոթ եմ, առաջին գործին, պատահաբար ծանոթացա, խնդրում եմ հիշեցնես այդ Media News, այդ կառավարության այդ Չախոյանի։ Media News, եթե չեմ սխալվում։ Հա, ինչքան հիշում եմ, դա է։ Այսպես թեթև տեսա, որ ձայնագրությունները հայտնի չի, ինչ ձայնագրություն է հրապարակում այդ Media News-ը, ես չգիտեմ այդ Media News-ը իրենց ինչա ներկայացնում։ Զանգեցի գոլեգաներիցս մեկին, ինքը ասեց, դա մի հատ աշխատակազմի ղեկավարի տեղակալի կայքն է, որը գրանցված չի պետրեգիստրում, որը հենց ապօրինի է գործում, ու այդ իսկ մնացածը փաստաբաններ է, որ այդ ձայնագրությունը մոնտաժված, որ դրել են, հայտնի չի որտեղից այդ ձայնագրությունը հայտնվել այդ կայքում, այսինքն ամեն ինչ ապօրինի էր Չալաբյանի գործով, ես ուղղակի իրան չէի ճանաչում, հետաքրքրվեցի, թե ով է, ինչով է զբաղվում, ու սկսեցինք մենք լուսաբանել, մասնագետինք ներկայ եղել դատերին, մի խայտառակ դատավարություն, ու ինչի համար եմ սա հիշատակում նորից, անամոթություն, որ շարունակում են նույն մարդուն, նորից սա հիմա ընտրակաշարքի նախապատրաստություն, թե ինչ-որ բան է։ Մի խոսքով խայտառակություն ու երեք տեսա, որ այսօր են Ղազինյանի այդ բանը քննարկելու Դավիթ Ղազինյանը, բայց ամենևքում Նարեկ Կարապետյանի նկատմամբ եւս փաստորեն։ Ու իրենք պատկերացնում եք դատական որևէ ակտ երկու մեղադրանքով իդեպ։ Դավիթ Նարեկ Կարապետյանին է։ Հա, Նարեկ Կարապետյանին է, բայց տեսակ ինչ գրավ է դրել, որ դրան 1 միլիարդ դրամ էլի։ Ուզում ես մի օր արթնանաս ու չլսես կալանքի մասին, չլսես ձերբակալության մասին։ Այսինքն մենք գիշեր ցերեկ դրանով ենք զբաղված։ Մեր միտքը չեն թողնում որ վեր կանաս ու դա Նիկոլի տարերքն է, հասկանում եք։ Դա իր այդ անօրինականությունը, այդ դաշտը, որ բոլորին ձերբակալ, ինքը եթե ուրիշ բան իմանար, կաներ ուրիշ բան։ Բայց ինչի է ուզում հասնել այս կերպ։ Ինչ նպատակ ունի այս ամեն ինչը։ Չգիտեմ, ինչ որ դիմադրող շրջանակների լրացնելը, պոտենցիալ ովքեր ունեն այդպիսի պոտենցիալ։ Ասենք ինչի համար են Չալաբյանին տարել, կամ չեմ հավատում։ Լավ, սպասենք դատական ակտին Դավիթ Ղազինյանի, որը երևում է, որ ինքնաբավ մարդ է, եւ ինչ ընտանիքում է մեծացել եւ իր պահվածքը մենք այդ հեծի ամբողջ այդ բաներին հետևում ենք ասուրիսներին, տեսնում ենք իր զուսպ եւ իրավական բարձր գիտելիքներ եւ նաեւ Նիկոլի ցանկությունը կամ մեծ նսեմացնելու մարդկանց, ովքեր իրենցից ինչ որ արժեք են ներկայացնում, դա էլ կա, խառնա էլի այս բաները տարբեր եւ մի հավատարիմ շրջանակ է ձեռք բերել, որոնք առանց խոսքի եւ պետք չի ոչ մտածեն, ոչ խոսեն, կամ ասենք հիմա մենք տեսնում ենք այգեգործները, որոնք իրենց մթերքը չեն կարողանում հանել, ասում են մենք քեզ ձայն տվեցինք, բայց դու չհան։ Գտնագործները։ Հա, ասում են մենք քեզ ձայն տվեցինք, ինչի ձայն տվեցիր իրան, որ քո պամիդորը տեղ հասնի։ Հասկանում եք այս մասանա հիմա որ տեսնում ես, որ դու չես կարող մի բառ ասես, էլի, որ իրենք այնպես չգիտակցված։ Սա է շատ ցավալի է։ Այ երեք գիտեք ուզում եմ անպայման սրա մասին խոսեմ։ Մենք տեսանք մի տեսանյութ, որը մի հատ բլոգեր կա իշխանական, չգիտեմ անունը, սադրում էր, որ սադրում էր, հիմա քրեական գործ են հարուցել, երբ որ տղան բան չի ասել, անուն չի տվել, չի ուղղորդել, այսինքն այսպեսի որս է գնում փողոցներում, որպեսզի լռեցնեն մարդկանց,
վախի մտնոլորտ Իսկ այդ ծերծել։ բլոգերը, որ վիրավորանքներ, հայոյանքներ Հա, խայտարակ բաներ ունի, քրեական գործ չի Հա, արվում։ դե գիտեք, մենք դա արդեն Խայտարակ Ալի Սիմոնյանի թքերուց բառապաշարով, սկսած գիտենք, որ գլխավոր դատախազը, որ այսպես իր բարձրությունից ասեց, որ տեղացակազմ չկա, երբ որ մարդու վրա թքում են, հիշում եք ազգային ժողովում, հա։ Դե, այսինքն այդ տրամաբանության մեջ է գնում, որ բանդիտական երկիր են ուզում դարձնեն։ Սա է իմ տպավորությունը։ Եթե ամեն ինչ անօրինական է կանում, ես ինչ մտածեմ։ Ուրիշ ինչ կարող եմ մտածել, որ սա ոնց մարդը падգամավոր է ինքը, դու անձեռնմխելիության խնդիր կա։ Դու ոնց կարող է իրան չազատես, ասենք, ես տեսա երեք Արամ Վարդևանյանը հունից դուրս էր գալիս, երբ որ մերժում էր Արտուր Սարգսյանի անձեռնմխելիության միջնորդությունը ներկայացվել։ Պատկերացնում եք, ասենք դա ոնց կարանք մենք սենց ապրենք Նիկոլի ցանկություններով։ Հիմա այս ամեն ինչը քաղաքական դրդապատճառներով է կարծում եք, որովհետև Նարեկ Կարապետյանի մասով փաստորեն քրեական գործը հարուցվել է հավաքների մասնակցության նյութապես շահագրգռելու եւ փողերի լվացում հոդվածներով։ Դե չգիտեմ։ Իհարկե քաղաքական է Նարեկինը, ես պետք է ասեմ, մենք չպետք է մոռանանք, որ ընդդիմադիր գործիչներ են եւ միանշանակ դա քաղաքական է այդ հետապնդումը։ Սամվել Կարապետյանն ինչի համար է տնային կալանքի մեջ պահում մինչև հիմա, այդ ոնց քաղբանտարկյալ չես կարող չասել, էլի մեր ձևովի համար մարդը մի տարուից ավել կալանքի մեջ է։ Հիմա Նարեկ Կարապետյանին կամ ինչ վտանգ է տեսնում։ Դուք մեր մոտ ասել եք, որ Փաշինյանի իշխանությունը մազից է կախված եւ դրանից անհանգստացած Փաշինյանը գնում է նման ճնշումների եւ մտածում է, որ կալանավորելով ամբողջ դաշտը կարող է որ իր իշխանությունը մազից է կախված։ Ժամանակը չեմ կարող ասել, թե երբ կլինի այդ երբ կկտրվի էլի այդ մազը, որովհետև այս ձևով աշխարհը փոխվելու է, չի կարող սենց անօրեն լինի։ Մենք տեսնում ենք, որ այս աշխարհաքաղաքական իրադարձությունների ժամանակ էլի ենք տեսնում անօրենություններ եւ այլն, բայց չի կարող իրավունքը չգերակայել, հասկանում եք։ Սա չի կարող չփոխվել։ Եվ Նիկոլը Փաշինյանը փոքրիկ, շատ փոքրիկ է այս ամեն ինչի մեջ, իշխանությունը չարաշահում է օգտագործելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դեմ։ Ում կարող է կալանավորի, ում կարող է բանտ գցի, այդ ձմերուկ վաճառող տղային դու ոնց կարող է ասենք, ինչ աստիճանի պետքա իջնես, հասկանում ես։ Բայց քո իրավապահ մարմինը արդեն տենց է աշխատում։ Դու ասել ես, որ տենց աշխատի։ Իրանք էլ տենց են աշխատում։ Նախապես հայտարարություններ ես անում, կանգնում էր ամբողջ ինչ նողկալի նախընտրական շրջան։ Գիտեք, ես Ամերիկայում եմ եղել Օբամայի հետ նախընտրական շրջանում, որ տեսնում եմ մարդկանց երջանիկ դեմքերը, որ իրանք ընտրություններին սպասում, որում է ես մտածում եի, չնայած մեզ մոտ էլ չի եղել այսպիսի ատելության մթնոլորտ ոնց որ այս անգամ էր, բայց ինչի պետք է մենք էլ չսպասենք այդ ընտրություններին, ինչու պետք է դու ամբողջ ժամանակ մարդ կալանավորես։ Հիմա էլ մի ուրիշ բան արա, եթե կարող ես իհարկե, բացի մարդ կալանավորելուց, ուրիշ ինչ կարող ես անել, դա արա, էդ էլ տեսնենք։ Այս խայտարակ վիճակը, ասենք, ինչ պետք է լինի։ Ամեն ինչ ավարտում է։ Կարողանում է ճնշել եւ ըստ էության նա վտանգ է տեսնում ընդդիմությունից փաստորեն։ Հիմա կհաջողվի Ես չեմ հասկանում, օրինակ ես հիմա չեմ հասկանում, լավ, Գագիկ Ծառուկյանին չթողեցիք, տենց կոպիտ ձևով, հա, չթողեցին, որ մտնեն խորհրդարան։ Հիմա ինչ ես ուզում։ Չգիտենք նպատակը, կտեսնենք։ Կարող է իրեն պետականացնում են գույքը։ Գագիկ Ծառուկյանի նկատի չունեմ պարլամենտում, որ իրանց հետապնդում է այս հիմա այս ընդդիմադիր մասային, տեսնենք որն է նպատակը, կերևա վերջում, որտեղ ինքը ամեն ինչ պահում է, ու վերջում մենք անակնկալների ենք պատերազմի հաղթելու ինքից սկսած, հենց հատուկ վերնագիր էին դրել, որ հետո պարտվելու են։ Ինչ անակնկալներ նկատի ունեք, խորհրդանական ընդդիմության հետ կապված անակնկալներ կլինեն։ Հա, ես դա նկատի ունեմ, որ կտեսնենք, թե այս ձերբակալությունները, կալանքները, բան ուր են տանում։ Հիմա ես դե թուլացնում են ընդդիմությանը։ Դերակատարներին հեռացնում, օրինակ խորհրդանական խմբակցության Նարեկ Կարապետյան,
Դավիթ Ղազինյան, Մամիկոն Ասլյանի նկատմամբ եւս փաստորեն մեղադրանք կա։ Տեսնենք թե իրանք Եվ կմնան հաստատելու են արդյոք այդ մեղադրանքները դատարանում, չնայած այնքան անօրինական է ամեն ինչը կատարվում, որ կարող է այտենց լիքը անմեղ մարդ են բանտերում, ասենք։ Ինչ սա ինչ երկիր է։ Սա ուր ես տանում, դու ինչ իրավունքով ես այս երկիրը տանում։ Ընդհանրապես դու ով ես, որ այս երկիրը տանես, չգիտեմ ուր։ Պաշտ եւ հիմա ով կարող է Ալեն Սիմոնյանը հիշում եք ամբողջ օր մենք լեգիտիմ վարչապետը, հիմա տեսնենք ով է ասելու, որ նա լեգիտիմ է։ Այսպիսի ընտրությունների ավարտից եւ մի բանի մասին եմ շատ ուզում խոսեմ Արեգնազ Մանուկյանի եւ այդ դատախազին ուզում եմ կոչ անեմ, որ ոնց կարելի է այդպիսի սադիստական մոտեցում, որ թույլ չտակ անչափահաս երեխային տեսնել։ Իդեպ Չալաբյանին է թույլ չեն տալիս։ Լավ դուք ված չեք զգում ձեր ապօրինի մեղադրանքներից։ Մի անգամ Չալաբյանին դատարանով հաստատվել է, որ դուք ապօրինի մեղադրանք եք առաջադրել։ Հիմա ինչու եք այդ սահմանափակումները արել։ Որ իրավունքով մեկը հարցնի։ Գոնե այդ կերպարը փոխի տիկին դատախազ։ Երեխայի մասին ընդունակ ես մտածելու։ Ոնց կարելի է մորը մորը դեռ եւ նաեւ ծնողին։ Այո, մորը հələ թողնենք, բայ երեխայի տառապանքները։ Ու ոչ մի ծպտում չկա այսքան աղմուկից հետո։ Փոխել են թե չէ։ Այն հիշում եք այն 8-ամսական երեխային կալանավորել էին։ Ընդհանրապես ասենք այս դատախազությունն խնձոր նետած տարեց մարդու բողոքարկում անդա դատախազությունը։ Մի հատ ստրուկի կարգավիճակում են, մի հատ ոչ մասնագիտական արժանապատվություն ունեն, ոչ արդարության, ոչ ամոթ։ Բայց իրենք ներկայացնում որ այս ամեն ինչ անում են արդարություն հաստատելու համար, մասնավորապես օրինակ Գագիկ Ծառուկյանի դեպքի հետ կապված, որ անօրինական ճանապարհներով է ձեռք բերված, խախտումներ կան, եւ մենք փորձում ենք այդ ամեն ինչը ուզում ենք որ շտկվի օրինական դաշտանենք, վերադարձնենք ժողովրդին։ Հիմա այդ նույն սկզբունքայնությունը մյուս գործարանների նկատմամբ արդյոք իրականացվի Դե իհարկե ոչ։ Հիմա տեսնենք ինքը նախ այս գործը, որը ես հետևում եմ, քննությունները իրականացվի այլ գործարանների ձեռնարկություններում, օրինակ խախտումներ չի արձանագրվի, կարծում եք։ Իհարկե կարձանագրվի։ Ով է կասկածում, ասենք, որ կարձանագրվի։ Բայց ստուգումներ չեն իրականացում, քանի դեռ նրանք քաղաքական ամեն ինչը ընտրովիության սկզբունքով է գնում, ընտրովի արդարադատություն է գնում, ամեն ինչն է այդպես։ Ասենք ես տեսնում եմ այս հետևում եմ այս գործին, բայց այստեղ Արարատ ցեմենտի հարցն է, էական հարցը, գլխավոր հարցը, որ խլում են նրա ձեռքից։ Սա է որպես քաղաքական, ասենք, սա է ամբողջ նպատակը, Արարատ ցեմենտի խլելը եւ ում են տալի չգիտեմ, եւ բնացածներում այսպեսի բան են սարքում։ Մուլտիվիլնեսը պաստորեն քաղաքապետարանին փոխանցվեց։ Հա, բայց ինչ բոլորը պետքա վերցնեն ու փոխանցեն։ Հիմա տեսանք, որ այս իրանցիների հետ կապված այս գործով բացահայտ ապօրինություն է, չէ՞, փաստաբանները ներկայացնում են, խոսում են դատական, իրանք էլ են ներկայացնում, համադրում են։ Դե փաստաբանին փաստորեն հեռացրեցին։ Բայց չգիտեմ ինչ հիմքով են հեռացրել, այդ չի հիմքը չգիտեմ։ Ապօրինի է, պարզա, բայց ինչ են ձևակերպել։ Որի ժամանակ ինքը ներկա է եղել, երբ որ Ծառուկյանը իրանցին։ Հա, ինքը բան այդ բանակցությունների ժամանակ։ Հա, հետո ինչ որ ներկա է եղել։ Դրա համար առերեսման ժամանակ թույլ չտվեցին։ Փաստեր են իրանք ներկայացնում, դե թող նոր իմացա, թե որ ինքը մասնակցել է, ամեն ինչ գիտե ինչ է։ Որ րոպեին մտքներով ինչ անցնում է, այն էլ անում են։ Գիտեք ինչ, հիմա շատ վատ վարվեցին Ծառուկյանի հետ, դա Նիկոլ Փաշինյանի անձնական վերաբերմունքներ Ծառուկյանի նկատմամբ։ Ինչու՞։ Քարոզարշավի ժամանակ ասել առյուծի հա որ իրան պետք է չպատասխանեն էլի որ ասել հա դե բայց ինքը նսեմացնում էր Ծառուկյանի շարունակ որպես տագետի էր ներկայացնում որպես մի փայլուն չգիտեմ գիտելիքներ ունեցող մեկը լինեիր եթե նույնիսկ ունես ոնց կարող ես ծաղրել դա հենց վկայում է որ չունես այդ գիտելիքները որ դու մարդուն ծաղրում ես նա քո մրցակիցն է մասնակցում է ընտրություններին դու ոնց կարող ես անընդհատ հրապարակավ ուրեմն նսեմացնել հրապարակավ ասես դու քիչ էիր մեռել տականք չգիտեմ սատկելու չգիտեմ ինչ բառ ուզես իսկ մենք չենք կարող քեզ այդ բառերը ասենք մենք այդքան կրթություն կիրթ ենք պարզապես որ մեզ թույլ չենք տալիս այդ պահվածքը
գրքեր ես կարդում ու ցուցադրում։ Իսկ աշխատողների Ինչ հետ կա թողնում լինելու այդ գրքերը, գրականությունը, եթե իրոք կարդում են, ոչ ոք չի կարդում ու նկարում ցույց տալիս, որ գիրքա կարդում էլի, բայց մենք գոնե լավ Հիմա տնտեսությունը չի տուժի այս ամեն ինչից, որովհետև տեսնում ենք, որ աշխատողները արդեն տուժել է բողոքի ակցիաներ են տնտեսությունը։ անում, կապարակնքվում է, փաստորեն ձեռնարկությունները մարդիկ աշխատանքի չեն Հա, կարողանում։ Ով է դե, վարձատրելու Բա նրանց, ինչ է մտածում է, լինելու։ իսկ իրենք Եվ դա ընդհանրապես հազարավոր մարդկանց չկա այս իշխանության մեջ գետ մեկ մարդ, որը մտածում է մարդու մասին։ Գոյություն չունի, բոլորը մտածում են Նիկոլ Փաշինյանի մասին, որ իրանց սիրաշահեն, հաճոյանան, որ նա գոհ լինի իրանց վերա, թե մարդու հետ ինչ է կատարվում, աշխատում է, չի աշխատում, բազմաթիվ գյուղացիներ են տուժել, բերքը փտում, ոչինչ անում է, չգիտեմ, Ծառուկյանի հետ աշխատող, իրենց ընտանիքներն են պահում, ասենք դու չես թողնում այդ հազարավոր մարդկանց, որ գնան աշխատեն, ու դու արձակուրդում ես, ու սա ինչ անուն կարելի է տալ, դու ինչ իրավունք ունես այս երկրի վարչապետ լինել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահ Ժաննա Ալեքսանյանի հետ, շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։